Մի որոշ ժամանակ առաջ չինական երկու ժամացույց է առել, մեխանիկական, քանդելու համար, տենց սովորեի ինքս ինձ համար, ավելի շատ հետաքրքրությունս երևի բավարարելու համար, տենց այս մեկը չէ, մյուսը քանդել եմ, սա ավելի ճիշտ, ճիշտ կդնեմ այստեղ, այսա էր, քանդել եմ, այստեղ մասերն են, նկարակ տեսնեք, այստեղ էլ բոլտիկներն են, այստեղ էլ որոշ մասեր ու մի հատված կար չէր լինում քանդել, որովհետև մի փոքր մոտեցնեմ, սենց երևի ավելի լավ կերևա։ Մի հատված կար չէի կարող քանդել, որովհետև 0.5 համարից ավելի փոքր համարի ատվյորտկա էր պետք, այս սրանցից ունեի, բայց այդ դրանից փոքր չկար։ Մի խոսքով հիմա պատվիրել եմ, եկել են, բայց չեմ փորձել դեռ։ Հիմա կուզենայի փորձեի, ուղղակի արդեն չեմ հիշում, որ կտորներ, որ կարիքն ուներ այդ փոփոխության, կարծես թե այ էս, մի վայրկյան, կարծես թե այստեղ էր, այ ոնց որ այս մոդուլի մեջ էր, այս մոդուլի մեջ էր։ Այսպես սենց որ նայում ես, թվում է, որ դժվարություն չպետք է կազմի դա քանդելը, բայց իրականում բավականին փոքր են, այս են, այս սրանք են։ Հիմա կակրած կփորձենք այդ ամենափոքր չափի, ամենափոքր չափիներով, դեռ չեմ, ստացվեց, կարծես թե, այո, ստացվեց։ Սա այսպես երևի սենց փախնում է ֆոկուսից, բայց շատ փոքր է, էլի։ Փորձեմ, դուրս եկավ։ Այ, սա է, այնքան է փոքր է։ Չգիտեմ, սենց երևում է, թե չէ։ Դրանք այստեղ չկուրի։ Քանդում եմ առանց իհարկե խոշորացույցի, որտեվ երևի թե խանգարի նկարահանմանը։ Այստեղ ապավ մը չկորցնենք, որտեվ միտք ունեմ հետո հետ հավաքեմ, չգիտեմ որքանով կստացվի, բայց համենայն դեպս պլաններում այդպես է, այլ հարց է, թե ոյ, որքանով կստացվի։ Հետաքրքիր է, գրեք մեկնաբանություններում, ընդհանրապես սենց տեսանյութերը ձեզ հետաքրքիր են, թե չէ։ Շուտվանից էջում, ալիքում տեսանյութ չէի դրել, ես առանձնապես տենց տեխնիկական տեսանկյունից գիտելիք փորձ չունեմ, բնականաբար ժամացույցների վերաբերող զուտ տեսական են, ինքս էլ մասնագիտությամբ, իմ մասնագիտությունը որևէ կերպ կապ չունի ժամացույցների հետ, սա զուտ իմ հետաքրքրությունների մի մասն է, հոբիների ցանկում ևս մեկ հոբի է ժամացույցները, դրա համար։ Բայց գրեք ինչա ձեզ հետաքրքիր, խորհուրդներ, հաստատ կլինեն մարդիկ, ովքեր շատ փորձառու են, այս ոլորտից շատ ավելի շատ բան գիտեն, քան ես, խնդրում եմ, ինչ ձեր օգտակար խորհուրդներով կիսվեք, ցանկացած խորհրդի համար շնորհակալ կլինեմ։ Հիմա փորձում եմ հասկանալ այս մասը քանդվում է թե չէ, պետք է որ քանդվի, այստեղ տեսնում եմ շարժական հատված, ենթադրում եմ, որ սա պետք է դուրս գա վրայից, այդ խոշորացույցով է երևի պետք նայել հասկանալու համար, թե այստեղ ինչ որ բոցիկ կա, թե չէ, ինչ որ ավելի շատ երևի զակլոպկայի նման բան է, կամ ուղղակի վրան այդպես նստած է, պետք է ուղղակի սա բարձրացնել, չեմ ուզում ուժ տամ, որ չփչացնեմ, ուղղակի բարձրացնում ենք, հա, ճիշտ է։ Նույնիսկ անվանումները իրանց չգիտեմ ոնց է, դնենք այնտեղ, որտեղ որ պետք է լինեն, կարող մեծացնեմ, որ ամբողջը երևա, այսպես։ Անկեղծ ասած, մի որոշ ժամանակ առաջ մի երկու ժամագործ կա Երևանում, ում որ վստահում եմ եւ իրենց մոտ նույնիսկ ժամանակին իմ ժամացույցներն եմ տարել վերանորոգման։ Իրենցից հարցրեցի, ասացին, որ Հայաստանում ընդհանրապես այդպիսի դպրոց չկա կամ վայր չկա, որ կարելի է գնալ ու ժամագործություն սովորել։ Իսկ ես շատ կուզենայի, ինձ շատ հետաքրքիր է գոնե ինչ որ նախնական ինչ որ բաներ։ Ուզում եմ տեսնեմ հիմա սա քանդում է թե չէ։ Հենց որ եթե այդ մասով ինֆորմացիա ունեք, շատ շնորհակալ կլինեմ ինձ իմ հետաքրքրությունները բավարարելու համար, որպես հոբի շատ կուզենայի, եթե գիտեք տենց տեղ կամ տենց մարդ, որ այդ հարցում կարա օգտակար լինի, շատ շնորհակալ կլինեմ։ Կարծես թե այս սա էլ հիմա կստացվի քանդել, մի փոքր ավելի դժվար է, ես էլ ոնց որ փչացնում եմ ձեռի հետ, շատ ուժ տալով, բայց դե ինչ արած, այս սա ցանկանում եմ սա քանդել։ Հիմա ովքեր որ մասնագետ են, ես պատկերացնում եմ ոնց են իրանք նայում ու ջղայնանում, թե ոնց եմ ես դետալը փչացնելով քանդում։ Դե, ցավոք ուրիշ տարբերակ չունեմ, սենց ոնց որ ասում են, փորձի եւ սխալի մեթոդով փորձում եմ ինչ որ բան հասկանալ, գլուխ հանել։ Այստեղ սենց լիքը գործիքներ եք տեսնում, ուղղակի չեմ հասցրել հավաքել, անպայման կհավաքեմ, խոստանում եմ մյուս տեսանյութերում ավելի կոկիկ ու հավաքված կլինի այս հատվածը։ Ինչևէ, այս մասն էի ուզում քանդել, վախում եմ շատ ուժ տամ, որտեվ արդեն մի փոքր ոնց որ բան արեցի, վնասեցի այս հատվածի այդ բոլտիկի հատվածը մի քիչ վնասեցի, որտեվ շատ բարակ դետալ է։ Կշարունակեմ փորձել։ Դուք էլ գրեք ինչ խորհուրդներ կարող եք այս ընթացքում տեսակ որ արժի տալ, ինչից պետք է տեղյակ լինեմ, ինչն եմ սխալ անում, գիտեմ լիքը բան, բայց կիսվեք, գրեք, շնորհակալ կլինեմ ու նաև նշեք, թե ինչ հետաքրքիր կլինի ձեզ տեսնել այս ալիքում։ Ես կփորձեմ դա կազմակերպել, ցանկացած բան։ Իսկ այս հատվածը փորձեմ քանդել այլ կերպ։ Մերսի։